Ամենագնացը վերջին բարձունք հաղթարելով խմբին անտառի փեշին է հասցնում։ Առաջին հայացքից արտասովոր ոչինչ չկա։ Վաղ առավոտյան ականաձերծողների թիմն է աշխատանքի շտապում։ Արտասովորը հետո է սկսվում, երբ սակրավորները մեքենայից դուրս են գալիս։ Առաջինը, երկրորդը, երրորդը, չի թվացել։ Խումն իսկապես կանանցից է կազմված։ Արդյոք կարողանում են աշխատել, կասկածը ծնվում և իսկույն էլ մարում է, երբ տեսնում ես, թե ինչպես են խմբի անդամները գործիքների պարկերը դասավորում ու թեթև շարժումով ուսին նետելով բարձրանում սարն ի վեր իրենց իսկ ականաձերծած արահետով։ Նախազգուշացնող կանգնիր նշանը հյուրերի համար է, իրենց համար աշխատանքի հերթական հասցե է նշանակում։ Այստեղ կյանքի ու մավանգիցը տեսանելի է, նշված է կարմիր ձողերով։ Ականադաշտը, որտեղ աշխատում է խումբը, Քաշաթաղի շրջանում է, Քարեկա գյուղի հարևանությամբ։ Արցախում կին ականաձերծողների միակ խումբն էլ կազմված է Քաշաթաղի, Վարդուտ, Նորաշենիկ և Արտաշավի գյուղերի բնակչուհիներից։ Վարդիթերը, կամ ինչպես գործընկերներն են կնքել թիթերը, խմբում ամենակրտսերն է, 23 տարեկան։ Մեր ընտանիքում 12 երեխա ենք, 13-րդը պետք է ծնվի, ես էլ մեծերից երկրորդն եմ։ Դեռ մանկան ժպիտն աչքերում խոստովանում է, այս մասնագիտությունն ընտրես նաև թերահավատներին ապացուցելու համար, որ աղջիկներն էլ ի վիճակի են ամենածանր գործերը կատարել։ Այդտեղ զարմանալի է, այդտեղ չէ, ինչի համար, աղջիկն էլ կարա աշխատի, ամեն գործել, որ ուզենան, կարան աշխատեն։ Իր դեպքում արդեն կասկածող չկա, գտածականները թվարկում է խանութից գնած քաղցրավենիքի թեթևությամբ։ Հանել ենք ՊՄ-ը, հետո տանկվի մի։ Թվարկում է ու անցնում կարմիր գծից այն կողմ հերթական որսը փնտրելու։ Ոչ հեռու Քրիստինեն է աշխատում, ծանրական օրսիչն էլ նրա զենքն է և օրվա ողջ ընթացքում անբաժան ուղեկիցը։ My love, ինքը ականա գտնում, հիմնականում պլաստմաս է հակատանկային ականների համար, քաշը, անկեղծ չգիտեմ քաշը, բայց ահագին ծանր է, էլի ինքը։ Արդեն ժպտալով է խոստովանում ամիսներ առաջ, ամենաշատը հենց այդ ձայներ անհանգստություն պատճառում։ Բայց հիմա և ձայնին ենք սովորել, և մնացած այլ բաներին, էլի։ Առաջվա, ասենք, անհանգստությունը հիմա չկա։ Քրիստինեն 3 որդի ունի, տխրում է աշխատանքի բերումով, նրանցից հեռու է, բայց և ուրախ, որ իր աշխատանքի շնորհիվ մեկ այլ յուղի երեխաների համար ավելի անվտանգ միջավայր է ստեղծում։ Գտել ենք ահագին ականներ ու լավ ենք զգում, էլի, որ մի որևէ մեկի կյանքը կարողանում ես փրկես։ Մայա Բաղդասարյանը խմբի ամենաավակն է, 40 տարեկան, ընտանիքում միակ կինն է։ Մեզ տղաս պայմանագրային ծառայող, փոքր տղաս դպրոցում դասավանդում է պատմություն, ամուսինս էլ մեր տնտեսությունը մեծ է, տնտեսությամբ զբաղված։ Ամենադժվար ընտանիքի տղամարդկանց համաձայնությունը ստանալն էր, համոզեց և անցավ աշխատանքի։ Զրույցի շարունակությունը սաղավարտներով է, ազդանշան է արձանագրվել, գերադասում է առանց ձեռնուց աշխատել, երբեմն խանգարում են։ Ազդանշանը տեղայնացնում և սահմանված կարգով սկսում է փորել, թեթևացած շունչ է քաշում, պարզապես մետաղի կտոր էր։ Եվ շատ հնարավոր էր, որ ես երկաթի կտորը չլներ, մին լիներ, որովհետև ազդանշանը մեր համար ամեն դեպքում մինա։ Այստեղ վտանգի սպասում են ամեն րոպե, հավանականությունը մեծ է, ականաձերծվող տարածքի հարևանությամբ 90-ականների սկզբին հակառակորդի դիրքերն են եղել։ Ականադաշտը բացվել է 2015 թվականի մայիսի 18-ին, մաքրել ենք 18,518 քառակուսի մետր տարածք, որի ընթացքում հայտնաբերել ենք 9 հատ ՊՄ-ն, 2 տեսակի ական և UXO 6 հատ։ Մի քանի օրից այս դաշտը ամբողջովին կմաքրվի և կանձնվի Քարեգահի համայնքին։ Կանանց թիմի աշխատանքները Քարեգահի մեկ այլ ականադաշտում են շարունակվելու։